Ողջույն բարեկամներ, անկեղծ ասած, այս հաղորդումը երկար ժամանակ չէի կարողանում սկսել։ Չէի կարողանում սկսել ոչ թե որ ասելիք չկա, կամ նորություն չկա, որոնց պետք է անդրադառնալ, չէ, նորություններ շատ կան եւ ասելիքեր շատ կան։ Ուղղակի մեկ-մեկ գալիս է պահ, որ դու չես հասկանում արդեն դու ինչի հետ ես կռիվ տալիս, դառնում ես Դոն Կիխոտ, որ քամու հողմաղացի դեմ կռիվ անողի տպավորություն ես թողում։ Ամենապես այդ ինֆորմացիաները, որոնք ես ստանում եմ Հայաստանից, այ մոտ այդ տպավորությունն է առաջացնում։ Մյուս կողմից էլ ես վերջի հաղորդում եթե դուք նայեք պարոն Գյորգի Անտոնով Միրզախանյանի հետ, ես դա հիշեցի, եթե չեք նայել անպայման նայեք, դա Մոսկվայի պայմանագրի մասին է, որը վիճարկվել է Մոսկվայի Ռուսաստանի դատարաններում, եւ այդ հաղորդման ընթացքում շատ բան կբացահայտեք ձեր համար, եւ մյուս կողմից դա հիշեցի, ասում եմ, կան ամեն դեպքում հայեր, լավ հայեր, որ ամեն մեկը աշխարհում տարբեր կետերում իր լուրջ գործն է արել եւ անում, լուր իր գործն է արել, որի համար նաեւ սպանվել է, այո, որովհետեւ թշնամին մի նպատակ ունի մեզ որպես տեսակ վերացնելու ու փակելու ընդհանրապես այս հայկական հարցը։ Այն ինչ որ այսօր կատարվում է մեր պետության հետ, մեր հետ, բոլորիս հետ, դա հայկական հարցը վերջնականապես փակելու process-ն է, որովհետև քանի կա հայկական հարց, այդքան ժամանակ կասկածի տակ է դրվում եւ Թուրքիայի գոյությունը որպես պետություն եւ Ադրբեջանի։ Ի վերջո, եթե մարդը դեռ չի հասկացել, նպատակը դա է փակել հայկական հարցը։ Իրանք մի անգամ փորձեցին ցեղասպանությունով փակել, չստացվեց։ Հիմա այլ կարգի ցեղասպանություն են անում։ Վերջնականապես ցեղասպանեն եւ վերացնեն այն պետականության մնացորդը, որ կոչվում է Հայաստանի Հանրապետություն, որ վերջապես հանգիստ կարողանան իրանք քնեն եւ ասեն չկա հայկական պետականություն, ուրեմն չկա հայկական հարց, որտեղ որ ցեղասպանությունն էին իրականացնում, այդ ժամանակ դեռ չկար հայկական պետականություն։ Կային հայեր, մեծ քանակությամբ հայեր եւ հզոր հայեր, որոնք անընդհատ իրենց հարցն էին բարձրացնում եվրոպացիների առաջ, ամերիկացիների առաջ եւ կար այդ հայկական հարցը։ Մանավանդ առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ իսկական առիթ էր վերջապես, աշխարհի գլուխը խառնել, ոնց որ պանդեմիայի ժամանակ եւ վերջապես պետք է այդ հայկական հարցը արմատախիլ անել, փակել, որ այդ Դամոկլյան սուրը վերանա ժամանակ սուլթանատ էր, իսկ հետո դառա թուրքական պետություն։ Ոչինչ չի փոխվել։ Իրանց հռետորաբանությունը չի փոխվել, ամենակարևորը ծրագիրը չի փոխվել ու մենք դրա մասին այսօր կխոսենք։ Ինչևէ, երբ որ ես խոսում էի պարոն Միրզախանյանի հետ, այն ինչ որ ինքը պատմեց իր անցած ճանապարհից, իրանց գործերից, այ շփվելու նման մարդկանց հետ, նոր հասկանում ես, որ դու իզուր չես անում, կամ երևի իրանք էլ ինձ են նայում ասում իզուր չեն անում, որովհետև քիչ բան չի արված։ Ես այսօր պատահական նայեցի, ասեցի, նայեմ ինչքան վիդեո եմ ես ձայնագրել։ 1900 պլյուս, սա մեծ թիվն է տալիս, էլի, 1900-ից ավել վիդեո, հաղորդում, ու բոլորը մեկ ժամից ավել երևի դուք տենում եք, առնվազն մեկ ժամ ավել։ Երևի ինչ-որ միտեղ էլ մեկին սա է պետք, չէ որ մենք դեռ հələ պետք է բացահայտենք մեր համար, իմի բերենք աշխարհի որ կետում ինչ է կատարվում, որը օգնելու է մեզ ի վերջո դուրս գալ ես եւ հոգեկան վիճակից եւ ֆիզիկական անվտանգությունը ձեռք բերել։ Թերևս սա է, որ ինձ ամեն անգամ ստիպում է, սենց շլինքիցս բռնում, սենց բերում նստացնում աստեղ, ասում եմ գնա առաջ, որովհետև ինչպես դու ես ոգևորվում, երբ որ իմանում ես մի լավ մարդ մի տեղի գործանում, վստահ եղի, երևի ինչ որ միտեղ էլ քո հաղորդմանն են սպասում
քեզ են սպասում, որովհետև երևի դու ինչ-որ միտեղ մեկին ես պետք։ Ամեն դեպքում գրեք ինչ եք մտածում։ Նայում 102 100,000 բաժանորդ։ Սա պետք է լինի 300 400,000, որ այս ինֆորմացիան տեղ հասնի։ Այն ժամանակ մենք ունենանք լուրջ փոփոխություններ, ես կարծում եմ։ Դե չեք մոռանում, բաժանորդագրվում ենք, սեղմում ենք լայքի կոճակը եւ տեսնենք ինչ է կատարվում աշխարհում։ Հենց այսօր, երբ որ ընդամենը հաջորդ օրը պետք է հայկական պատվիրակությունը դրա մասին իհարկե անպայման խոսանք, պիտի ժամանի Բաքու բարեկամության կամուրջներ գծելու համար, ճակերտավոր եմ ասում, իրենք ասում են իրենց նպատակների մասին, բացահայտ եւ այսպես։ Այս տարածքում Հայաստան երբեք չի եղել։ Այսօրվա Հայաստանը մեր հողն է։ Այժմ եւ Ղարաբաղյան հակամարտությունը լուծվել է, սա է մեր օրակարգում եղած խնդիրը։ Դե իմացեք հաջորդ խնդիրն ինչ է իրականացնում Փաշինյան Նիկոլը, որտեղ առաջին իրականացել արդեն։ Իհարկե վաղաժամ էր խոսել դրա մասին նախքան Ղարաբաղյան հակամարտության լուծումը, հա։ Բայց մենք չպետք է ժամանակ վատնենք, պետք է մշակվի վերադարձի հայեցակարգ։ Այն ժամանակ չեն խոսել, որտեղ վաղաժամ էր, հələ արդյոք պետք է դատարկեին։ Հիմա արդեն խոսում են Հայաստան երբեք չի եղել, ու դա մեր հողն է։ Սա այն է, ինչ որ պետք է հիմա հաջորդիվ իրականացնի Փաշինյան Նիկոլ գործիքը, Թուրքիայի եւ Ադրբեջանի լավագույն գործիքը եւ ոչ միայն ինքը, այլ բոլոր նրանք, ով իրականացնում է այդ։ Արևմտյան Ադրբեջանի հարցի ավելի վաղ վերհանումը կարող էր բարդացնել, այո, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, որտեղ այն ժամանակ չէին կարող ասել անջատենք, տանք, որ պրծնենք, հա, այն ժամանակ դա մասին չէին խոսում։ Մինչդեռ Արցախից ազատվելուց հետո եղան տականքների, ներեցեք, ես ուրիշ բառ չեմ կարող ուղղակի դրանց ասել, հա, ասենց սրիկաների, չմարթերի, ասենց մի խումբ, որ ասին, հազիվ պրծանք այդ Արցախից, հազիվ պրծանք այդ թոկը վզներիցս քանդեցինք, վերջացեցինք, հիմա ազատ շնչում ենք։ Այ հիմա վստահ եղեք, մի հատ այնց թոքել Հայաստանի Հանրապետությունն է դրանց վզին դրված։ Հայաստանի Հանրապետության կորուստից հետո նույն բանը պետք է ասեմ։ Այո, միջև այդ թոկը վզներից հանելը դժվար կլիներ հաջորդ քայլի մասին խոսալը։ Նախ անհրաժեշտ էր ազատագրել Ստեփանակերտը, միջև հնարավոր կլիներ հիմա այլ ուշադրությունը կենտրոնացնել հաջորդ նպատակների վրա։ Այժմ ժամանակն է բացահայտ խոսել այդ նոր նպատակի մասին։ Ինձ ներս հետաքրքիր է ինչն է լինելու սրանից հետո իրենց նպատակը։ Եթե Հայաստանը գրավելու մասին իրենք չեն խոսում Արցախը ազատագրելուց առաջ, հիմա արդեն ժամանակն է։ Բայց Հայաստանը դատարկելուց հետո ինչի մասին պետք է խոսան։ Կարծում եք իրանք խոսալու բան չեն ունենա։ Չէ։ Ունենան, վստահ եղեք։ Իշխող ուժի падգամավոր, սա էլ ասում արևմտյան Ադրբեջանի հարցը ռազմավարական հարցը մեկն է, որը վերջին տարիներին հատուկ տեղ է գրավել Ադրբեջանի հասարակական, քաղաքական օրակարգում, եւ սա գնում են Հայաստանից սրիկաների պատվիրակություն քննարկելու իրենց հետ։ Մինչև 2020 թվական այս թեման ընդհանրապես չէր քննարկվում, որովհետև ախորժակ ուտելուց է բացվում, չէ։ Սակայն պատմական հաղթանակից հետո այս հարցը մտավ քաղաքական օրակարգ եւ մեզ ավելի մոտեցեց հայրենիք վերադառնալու։ Իսկ 23 թվականից սկսած գործընթացն է ձեռք է բերել ավելի իրատեսական բովանդակություն։ Արցախի դատարկումը բերեց ավելի իրատեսական վիճակի, որ իրենք կարողանան մտածել Հայաստանը դատարկելու մասին։ Ո՞ց եմ ասում։ Սա իրանք բաց ասում են, ինչ պետք է իրականացնի Փաշինյան Նիկոլը։ Ու ոչ միայն Փաշինյան Նիկոլը։ Փաշինյան Նիկոլը սա իրականացնում են բոլոր նրանք, ովքեր Փաշինյան Նիկոլի հետ իրականացնում են Փաշինյան Նիկոլի ծրագրերը։ Ու դրանք մեր միջավայրում են, եւ դրանցից 5 հոգին պետք է գնա Բաքու։ Խնդրեմ։
Հա, սա է։ Վաղ Հայաստանի քաղաքացիությունից 5 ներկայացուցիչներ Բաքու կմեկնեն։ Ադրբեջանական բանտերում պահվող հայգիներին տեսակցության, սակայն նախատեսված չէ, թեև նրանք նախապես նման ցանկություն էին հայտնել։ Այսինքն ցանկությունն իբր հայտնել են, բայց նախատեսված չի։ Այսինքն նույնիսկ իրանք չեն կարող ասել, որ մենք գնում ենք մեր գերիներին տեսնել։ Իրանք ցանկություն են հայտնել, բայց նման օրակարգ չկա, տրված չի։ Հետևաբար դրա համար չեն գնում Բաքու։ Ծրագրում այդպիսի բան նախատեսված չէ, դա նշանակում է, որ դեռ ադրբեջանական կողմը պատրաստ չի այդ հարցերին անդրադառնալ այն իմաստով, որ մենք պատկերացնում ենք։ Դա չի նշանակում, որ հարցն ընդհանրապես փակված է։ Մենք շարունակում ենք հարցը քննարկել, քանի որ եթե խոսքը գնում է փոխանակության մասին, մեր հասարակության մեջ պարզ է, որ դա այն գործոնն է, որը փոխվստահության վրա է ազդում։ Ասում է հայկական պատվիրակության անդամ Երևանի մամուլի քարտուղար պատվավոր ակումբի պատվավոր նախագահ Բորիս Նավասարդյանը։ Այո։ Ոչ մի նախատեսած չի, ոչ մի խոստացված չի, բայց սա վստահության բան է ստեղծում իրաց մոտ, որ կարող է ինչ-որ մի բան տա։ Ես ուզում եմ գնացողների անուն-ազգանունները գտնել ձեր համար։ Խնդրեմ։ Հայկական խմբի կազմում է նաև քաղաքագետներ Արեգ Քոչինյանը, հիշում եք չէ՞ սրան։ Սրա իբր ճակերտավոր եմ ասում, նախաձեռնությունն են, որ հատուկ օդանավով Ադրբեջանի ագենտները, որոնք փակել էին Շուշիի ճանապարհը, մենք բոլորին դեմքով ճանաչում ենք, եկել են Երևան, իր հրավերով, իր նախաձեռնությամբ, իբր ինքը կներեկել ենք այն մեծ շումն, որ կարողանում է ինքնուրույն այդպես բաներ կազմակերպել։ Այսինքն ոնց որ լֆիկը էլի, ինքը այն մեծ շումն է, որ կարող անասնակեր բերեր Ադրբեջանի տարածքով։ Առանց Ալիևի թույլտվության։ Ալիև Նիկոլ։ Հիմա էս Արեգ Քոչինյանն է։ Նարեկ Մինասյան, Սամվել Մելիքսեթյան ու իրավապաշտպան Նաիրա Սուլթանյան։ Դե Բորիս Նավասարդյանն էլ ձեզ փեշ-քեշ։ Այս հաղորդումն, այս հայտարարությունները արվում է սրանց գնալու նախօրեին։ Այսինքն ես հենց մի բան եմ հասկանում։ Իրանք ասում են ինչ են ուզում։ Իրանք ասում են ինչ են անելու։ Հերթականությունն էլ ասում են։ Ու իրանք գնում են դա իրանց հետ քննարկելու։ Առանց ասենց ասեմ, առանց հեշքելու, առանց հակադարձելու, հա? Քեզ գալիս է օկուպացնի, ասում այ անտեշուն, դու քո տան մեջ չես ապրում։ Դու տան որ ես, այդ իմ հողն է, դու ստե պատահական յետիմ ես եկել։ Ասում է, հա, ես յետիմ եմ, կարող է գամ, կարելի է գամ քո մոտ։ Մի հատ էլ ինձ քո օջախում ասա, որ ես պատահական բոմժս ապրում եմ քո պատմական հողի վրա։ Ուրիշ ոնց կարելի է բացատրել, ինձ ասեք տեսնեմ։ Պատկերացեք ունեք հարևան, թշնամի։ Ինքը պատենկոմից գոռում է, որ դուք իր տանն եք ապրում, հեսա գալու է ձեզ վռնդի ձեր տնից։ Ու դու գնում եք իր տուն հյուր։ Դու ուզում եք կարելի է գամ ձեր մոտ սուրճ խմել։ Փոխանակ պատերդ կառուցես, զորքդ ամրացնես, ասես չէ, այդ իմ տունն է, որտեղ դու ապրում ես։ Հələ դու ինձ պարտք ես, որովհետև իմ հայրենիքի մի բացը գրավել ես, ավիրել ես, գերիներից պահում ես, ցեղասպան, մի խոսքով։ Չէ, ասում ես, կարելի է։ Այսինքն ես քո հետ համաձայն եմ, իսկ կարող եմ գամ ես քո մոտ մի հատ սուրճ խմեմ։ Սա էս քաղաքականությունն է։ Հիմա այս մարդիկ որ գնում են, Արեգից սկսած, մինչև Բորիս Նավասարդյան, հարց եմ տալիս։ Իրենք Հայաստանում են, չէ՞ ապրում։ Այսինքն իրանք վստահ են, որ իրանք գնալ գալը, իրանք այս դավաճանական բացահայտ դավաճանական գործունեությունը ոչ մի պարսավանքի, ոչ մի հակազդեցության չի հանդիպելու իրենց հայրենիքում։ Այսինքն ոչ մի նախատինք, թուքումուր, չեմ ասում ֆիզիկական հետևանքներ չի ունենալու այդ ամեն ինչ իրենց առողջության, անվտանգության վրա։ Վստահ են, չէ՞, ինչ որ միտեղ։ Վստահանքնել մի ժամանակ ընդունում է ամենապաշտ այն ներկայացուցիչին, որ եկել էր գնացել էր
մենակ ծիծեռնակաբերդ ու հարցնում է. ինչ կա մեր գերիներից։ Սա լուրջ բան է, մի զարմացեք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ԱՄՆ պետքարտուղարի տեղակալին խնդրել է տեղեկացնել, ինչ ջանքեր է նա գործադրել Միացյալ Նահանգների նախագահը նաև Բաքվում պահվող հայ գերիներին վերադարձնելու ուղղությամբ։ Բա վարչապետն այսօր տեղեկացրեց, հանդիպան ընթացքում ես հատուկ անդրադարձ եմ կատարել այդ հարցին, արձանագրելով, որ նախագահ Թրամփը այդ թվում հրապարակային խոսել է այդ հարցով, զբաղվելու իր հանձնառության մասին։ Բայց հիշում եք այդ ձայնագրությունը, որ ասեց ότι գերիներ ունեք, հա, ինքը ցրեց, ինքը ոչ մի բան չասեց, ոչ մի բան չուզեց, այդ օրվա հանդիպման մեջ դա ընդհանրապես թեմա չէր։ Ինքը խնդրեց ընդհանրապես դրա մասին չխոսալ։ Ասում ինքն ասեց, որ ես եմ զբաղվելու, հիմա գցել է Թրամփի գրպանը, իր գերիների հարցը գցել է Թրամփի գրպանը, Թրամփ այդ մասին խոսած։ Անասուն գրիչը վերցնել, ասես նախապայմանի մեջ, այսօր հիմա ստորագրում նախաստորագրության մեջ, մեր գերիների հարցը կա, ոչ թե որ դու զանգես խնդրես, սա պայման է։ Հիմա ասում է, ինչ կա, տակյանքի պատկերացնում եք, չէ, դուք պատկերացնում եք ամերիկացի պաշտոնյաների դեմքը, հայացքը, երբ որ Հայաստանի վարչապետը ասում է, ինչ եք արել մեր գերիների համար։ Հայաստան ժամանած ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Էլիսոն Հուքերի գլխավորած պատվիրակության եւ վարչապետի նոյեմբերի 17-ի հանդիպման հաջորդած պաշտոնական հաղորդագրության մեջ գերիների մասին հիշատակում չկա։ Փաշինյանն այսօր չմանրամասնեց ամերիկացի պաշտոնյան ինչ է պատասխանել իրեն։ Նախագահ Թրամփը դիմել է Ադրբեջանի նախագահին, թե ոչ։ Զուգահեռ նաև Ադրբեջանում բաց ասում են, для Армении важно показать обществу мирная повестка работает։ Պարզ ասում են, որ Հայաստանի բանը այս եկած այս ոչխարների, որ պետք է գան իրանց մոտ, պետք է ցույց տան, որ մեր բանը նաև մի կողմից հայտարարում ենք, որ գալու ենք ձեզ տաներից, ռադարենք, վտարենք, այ քոչվոր ցեղեր, որ դուք մեր տաներում ապրում եք, բայց մյուս կողմից պետք է իրանց ցույց տանք, որ խաղաղության բանաձևը աշխատում է։ Լրիվ են բանը կախարդի եւ ոչխարի պատմությունն է, ոչխարների։ Բայց զգացել եք, ես վերջերս այդ ոչխար բառը ինչ հեշտությամբ ենք ասում։ Ես իմ աչքից ընկնում եմ, ես սկսել եմ եկան հեշտությամբ ասել այդ բառը։ Բայց չգիտես ոնց ասես ու ինչ բառ ասես։ Սա լրիվ ապուշ, մեզ լրիվ ոչխարի տեղ են դրել։ Ես մեզ որ ասում եմ հայկական աշխարհը, որովհետև երևի իրավունք ունեն։ Իրանք գործում են եւ աշխատում են բացառապես ոչխարների հետ, որոնք այս ամեն ինչը կարդում են, չեն հակադարձում ու դեռ գնում են իրանց հետ բանակցելու։ Իրենք էլ ասում են, խոսացեք խաղաղության մասին մի կողմից, թող գան այդ անասունները գան այս ամեն ինչը, տեսնեն process-ը, դրսից էլ որ տեսնեն, որ Ադրբեջանը ագրեսոր երկիր չի, ինքն էլ է խաղաղության կողմնակից, բայց միևնույն ժամանակ մենք ու գիտենք ինչ ենք անելու։ Ու այս ամբողջ ֆոնի վրա մեկ էլ իմանում ես, որ ինչ գար, ցուլիկ ենք հորթելու, այսպես ենք դիմավորելու Փաշինյան Նիկոլին։ Ինչ ցուլիկ։ Ձեր մեջ մի ոչխար չկա դրա մորթը։ Ինձ թվում է ոչխարի պակաս Հայաստանում չկա։ Ինչի ցուլ է։ Ինչի ցուլ։ Մի հատ ցուլ ինչ արեց ես։ Սնի փոխարեն ոնց ուզում ա լինի Նիկոլի հետևորդներ լիքը կլինեն, էլի մի քանի այդ կարգի ոչխար մորթեք Նիկոլի ոտքի տակ։ Գիտեք իրանք դեմ են լինելու, չէ։ Իրանց երեխեքը հպարտանելու են, որ իրանց բարեկամին, չգիտեմ իրանց ովն է, Նիկոլի ոտեի տակ մատաղ են արեք, ասեն մեր բարեկամին կորցրեցինք ոտերի տակ, բայց քեզ գտանք, քեզ։ Բա ցուրիկը ափսոս չի։ Ցուրիկը իհարկե ափսոս է։ Ինձ էս հիշացնեմ, տեղ գյուղի հիշում եք մի 3 տարի, 4 տարի առաջ, ինքն էլ Փաշինյան Նիկոլն եկավ իրանց մոտ, ոչխարը մորթեցին, մի շաբաթ հետո լացում են ամբողջ գյուղով, բա թե ադրբեջանցին եկել նստել ամբողջ տների գլխին,
էլ ոչ կարող ենք վարանենք, ոչ ցանկանենք, ճանապարհները ձեռքներիցս վերցնել է, սաղ տարածքները տվել է, ծնել ուղղակի որպես արդեն կատարված փաստ, մեզ դրա մասին տեղակ էր պահում։ Արարատցիներ, ես չգիտեմ այս ասողն ով է, այս կարգի, ես չգիտեմ, քանի տոկոս անասուն ունեք դուք ձեր մոտ, ուզում եք ասեք անասուն, ոչխար, մեկը արդեն, մեկը այնքանով է մեկ, որ ֆունկցիոնալ իրանք նույնն են, բայց եթե դուք չկարողանաք ձեր համայնքում այս հարցերը լուծել, դուք էլ լինելու եք այն կարգավիճակում, ինչպես տեղ գյուղի բնակիչները, ոսկեպարի բնակիչները, Բաղանիսի բնակիչները, արցախցիները, որովհետև իրանք պարզ ասում են, պարզ, այն ինչ որ հնարավոր չէր մինչև Արցախը ազատակ բանը մաքրելը իրանց համար, հիմա պարզ ասում է, որ ձեզ է հասել հերթը, հենց ու առաջի հերթն են, հենց Արարատն է անգնում Նախիջևանի կողմից, առաջին հերթին, դե հիմա, ձեր կոսնա, ցուր մի մորթեք, ափսոս այդ կենթանին, ափսոս, ձեր մեջի ոչխարներից մի քանիսը մորթեք, վստահ եղեք իր հարազատ ոչխարները ուրախանալու են, որ իրանց բարեկամին, չգիտեմ, հերնա, մերնա, աղբերնա, զավակնա, ուրախ են լինելու, որ իրանք կորցրեցին, բայց Նիկոլին գտան, ասեմ ավելի պատիվ է լինելու, դրա դիմաց կարող է պաշտոն են ստանան, ինչպես Գեղամը, երեխուն տվեց, պաշտոն ստացավ, այսօր գովքն է անում, առաջարկեք, ես վստահ եմ, լինելու են, կասեն հորս տալ մատաղ արա, թողիս պաշտոն տա, ինչի սա պետք է ես, եթե ես պաշտոն չունեմ, կամ տղես, չգիտեմ, փորձեք, ձեր մեջ խոսացեք, դուք ոչխարներով ավելի անկեղծ անմիջական մթնոլորտում դա կարող եք քննարկել, ուղղակի ես վախենում եմ կարող է կոնկուրենցիան այնքան մեծ լինի ցանկություն հայտնածների, որ արդեն դուք մոլորվեք, մտածեք կարող է Փաշինյանի մի այցով չեզրափակվի այս process-ը, ասեք այնքան պատրաստական մարդ կա, կարա շաբաթը մեկ գազ ու քո ոտերի տակ մենք մատաղ անենք, ես չգիտեմ, մի հատ տեսեք ձեր շրջապատում ինչ է կատարվում։ Հիմա գնանք քաղաքական խնդիրներով։ Ռուսաստանն արդեն նոր ճանապարհ է փորձարկում Իրանով անցնելով դեպի Իրան, Ղազախստան, Թուրքմենստան երկրագիծն է փորձարկում դեպի Իրան, ընդդեղից էլ դեպի Հնդկաստան։ Ու փաստորեն այդ ճանապարհը 220 կիլոմետրով կարճացնում է դեպի Իրան փոխանցումները, տեղափոխումը, եւ այդ ծրագրից հարսի նման դուրս է մնում Ադրբեջանը։ Արդյոք սել են այդ ծրագրի իրականացումը, հետո պարզվելու է, որ Ղազախստանին ընդհանրապես պետք չի Ադրբեջանը, ընդհանրապես պետք չի այդ Սյունիքի միջանցքը, որ մեզ ասում են դեպի Ղազախստան դուրս են գալու, ասենց կան, չէ՞, ինքնական թրաֆիքինգի մասնակիցներ, որ ասում են, Ղազախստանին այդ պետք չի, ինքը ավելի կարճ ճանապարհ ունի ինեղ։ Իսկ Ադրբեջանն ու Վրաստանը փաստորեն հրաժարվել են Եվրոպական պարլամենտի կայացած միջոցառումներին մասնակցել։ Մասնակցում են ինչ անեն։ Ոչ Ադրբեջանն է դեմոկրատական եվրոպական երկիր, ոչ էլ Վրաստանն արդեն հրաժարվում են։ Ես վստահ եմ, որ Նիկոլը Եվի դա բանը, նույնիսկ կողմն է ուրախացել է, որ իրանք հրաժարվել են, որովհետև եթե հրաժարվել են, հաշվետու չեն, ինչ ուզեն կանեն, մերժում են, բոլոր կանոնները, խաղի կանոնները մերժում են, թե սա հետագայում ոնց կանադառնա իրանց վրա, սա երկարաժամկետ խնդիր է, բայց այսօր իրանց պետք չի, հասկանում է, որ ցանկացած եվրոպական դիտող, ցանկացած եվրոպական արգելանք, սահմանափակումներ Ալիևի ռեժիմի համար չափազանց վտանգավոր է, բայց մենակ դա չի վտանգավոր Ադրբեջանի ռեժիմի համար, որովհետև փաստորեն Ադրբեջանն ու Ղազախստանն արդեն մեղադրվում են ցեղասպանության մեջ, էլ ասեմ ձեզ, որովհետև Oil Change International կազմակերպություն կա, COP30-ի այդ բաներում, շրջանակներում հրապարակել է զեկույց, որտեղ փաստորեն
գրվում է 2003-ից 25 թվական, ասիկա այս 2 տարվա մեջ, հա, Ղազախստանն ու Ադրբեջանը ամենամեծ մատակարարները ցեղասպանական մեքենաներին, նավթի իմաստով, որ 70%-ը եկել է հենց Ղազախստանից ու անից Ադրբեջանից եւ ամենամեծ մասը այդ 70%-ի հենց եկել է Ադրբեջանից։ Հիմնական ճանապարհը դեպի Թուրքիա, Բաքու-Ջեյան բանով, ընդերից նավերով։ Այն Թուրքիան է, որ կռիվ անում, սանկցիաներ, կռիվ, գոչում են իրար վրա։ Հիմա այս ամենը բաց աղբյուրներ է, որպես ցեղասպանության համակազմակերպիչ մեղադրվում են երկու երկրներ։ Ուղղակի զարմանում եմ ինչու չի մեղադրվում այստեղ Թուրքիան։ Եվ ոնց է մի կողմից գնում, որ Թուրքիան սպառնում է, հայտարարություններ անում, իսկ կողմից մատակարարում է նավթով, ընդ որում ոչ միայն նավթով։ Այս պատերազմի համար այս 2 տարին Թուրքիան ինչ որ պետք է եղել, ներողություն Իսրայելին ինչ որ պետք է եղել, ամեն ինչ մատակարարել է Թուրքիան։ Քանի որ Եվրոմիություն եւ Վրաստան հարաբերությունները համարյա չկա, Եվրոմիությունից դեպորտացիա են անում վրացիներին 2500 քանի հոգի կարծեմ արդեն դեպորտ են անում արել Եվրոպայից։ Սա էլ շատ հետաքրքիր նորություն է։ Նորություն չի ավելի ճիշտ, սա միշտ է եղել 20 թվականից սկսած առ այսօր եւ մինչեւ հունվարի 1-ը էլի փակամանալու Ադրբեջանի բոլոր ցամաքային սահմանները։ Իբր դեռ կովիդը երկրում։ Բայց սա կովիդը չի։ Ալիևը ուղղակի լուրջ վախ ունի սահմանները բացելու պարագայում։ Հսկողությունը մեծ է, սահմանից երկրից թողում են թռնել բացառապես բանով, օդային ճանապարհով, ոչ մի ցամաքային բան չի աշխատում, արգելված է, կարանտին է, ու չեն բացատրում ինչի։ Ադրբեջանի քաղաքացիներին սահմանափակումներ մտցրած դեպի երկրից դուրս գալու համար։ Ես վստահ եմ, որ ինքը շատ վախեր ունի, ամբողջական չեմ կարող ներկայացնել ինչու, բայց 20 թվականից առ այսօր սահմանները փակ է ու չի բացում։ Հիմա ասում ենք Արարատի Մարս։ Արտաշատի համայնքի ավագանու անդամը Կարեն Ղազարյանին պատկանող ընկերությունը Գլոբուշին ՍՊ-ն հաղթում է նույն համայնքի հայտարարած գնման մրցույթում ինքյան 1 միլիարդ դրամի պայմանագիրականում։ Այս տղեն 1 միլիարդ դրամի ինքյան պայմանագիրականում։ Ցենց 1 միլիոն չէ։ 1 միլիարդ դոլարով ասեմ, որ ավելի պատկերավոր լինի։ Սա մոտավորապես 2.5-ից ավել, մոտավորապես 2.7 միլիոն դոլարի մասն է խոսքը։ Դե իմ ես հարց եմ տալի, 2.7 միլիոն դոլար, եթե սա, ասենք մի 100 հոգու, թեկուզ 1000 հոգու, ամենքին մի 50 դոլար տա, ինչ անում, ոչինչ բան։ Մի 100 հոգու, որ 50 դոլար տա, ընդամենը դա 5000 դոլար անում։ Ասի գնացեք, ինչ ունեք տունը մորթեք, դիմավորեք բանին Փաշինյան Նիկոլին, մորթեք հավա, ցուլա, ոչխարա, ձեր հարևաններին ինչա, մորթեք փռեք, դիմավորեք Նիկոլ Փաշինյանին, հայ։ Ինչա ոչ չանել։ Ինչա ստացվում։ Պետության փողերը բաժանվում է իրանց կլանների մեջ, իրանց կլանները կաշառում են, գայթակղում են, չնայած սա արդարացված չի, որովհետև եթե դա փողի դիմաց պատրաստած ծառայել Փաշինյան Նիկոլի, ինքը նույնիսկ պրոստիտուտկա չի, ինքը նույնիսկ անառակ չի, սա ուրիշ բան է։ Անառակը իր մարմինն է վաճառում։ Սրանք ավելին են, քան անառակ։ Ամեն դեպքում կա, փաստացի կա։ Մեր բոլորի փողերը բաժանում են իրենց մեջ, այդ փողերով գնում են թույլ կանգնած, թույլ հոգեբանությամբ, պիղծ մի հատ շերտ ու ցույց են տալի, որ Հայաստանը հենց սա է, ուղարկում են Բաքու, դնում են հեռուստատեսության, ասում են խոս առավոտից իրիկուն թե ինչքան դու երջանիկ ես, հա,
Եթե դու ասենք մի, չգիտեմ ինչ ասեմ, պոլիտեխնիկ ես ավարտել, դու այսօր ներկայացի քաղաքական վերլուծաբան, հա, եթե ժամանակին բան ես, անկախական ես եղել, ար քեզ ինչքան է փող պետք։ Արա ար լափի, այսօր ասա որ Գարեգին Նժդեին հավասար տղա է Փաշինյան Նիկոլը։ Ար ինչ ես ուզում քեզ։ Փողը պետությանն է, իրանցնել չի։ Փողը քաղաքացունն է, որին ծախում է, որի փողով իրեն ծախում է, այդ քաղաքացու փողով հենց իրան վաճառում է, հանում է վաճառքի, տալիս է ուրիշներին, որ սրանք տալին վաճառքի։ Այսինքն նույնը ինչ որ Արցախի պետության հետ արվեց։ Նույնը, այ որ մի օր սրանք բոլորը չգան ես ասեն նարես կերածած միլիոնների համար, սա ընդամենը մի էպիզոդ է, մի էպիզոդ, ընդամենը մի էպիզոդ, որպեսզի մի օր չգա, որ սրանք սկսեն պատասխան տալես միլիարդները ուրա վերցրած եւս 7 միլիարդը պարկ, պլյուս թալանը 7 տարվա, որպեսզի մի օր իրանք չասեն ու պլյուս հայրենիքը ծախելու դիմաց վերցած փողերը, որ մի օր չասեն իրանց, արա, այս փողերը ուրա, դուք ես ինչ եք արել, այդ պիտի չլինի պետություն, սրանց վերջնական նպատակը պետության լուծարումն է, այսինքն ով դեռ չի հասկացել, թուրքերի եւ սրանց նպատակները նույնն են, նրա նպատակը հայկական հարցի փակումն է, սրանցը պետականության, որ նույն բանն է, այսինքն այս բոլորը մեր փողերով նաև աշխատում են մեր դեմ, բայց այդ մարդիկ մեզ շրջապատում են, չէ՞։ Մեզ բարեկամներ են, ընկեր են, հարազատ են, չգիտեմ։ Իրանք կան, չէ՞, այս մարդկանց փողոցում տեսնողներ կա, երևի իրանց կենացը խմողներ կա։ Ես առանց չափազանցության եմ ասում, սրանից սկսած, սրանից այս որ նկարում կար, միջև վերջի ՔՊ-ականը, ով սրանց բարև է տալիս, ով սրանց հետ բաժակ է բացացնում, սրանց կենաց նախում, սա տնգերություն անում, դուք բոլորդ իրար հետ իրավունք չունեք պետություն ունեն, դուք ապագա իրավունք չունեք ունենալու, դուք ոչինչ չունեք, ոչ մի իրավունք չունեք, ոչ մի բան ունենալու, սա իմ որոշումը չի լինելու, չմտածեք, որ ես եմ դա ռեգուլյորով կանողը, եթե ես ռեգուլյորով կանողը լինեի, որոշողը լինեի, դուք վաղուց հտում էիք բերդերում, վաղուց, բայց ես չեմ, չգիտեմ լավա որ ես չեմ, վատա որ ես չեմ, բայց փաստ եմ ասում, ես չեմ, բայց որ լինելու է չկասկածեք, երանի թե ես լինեի, մի քիչ մեղմ կարողա ձեզ մոտենայի, հումանիստի նման էլի, այն ինչ որ ձեր գլխին է գալու, ոչ մի հումանիստ չի կարողանալու ձեզ փրկի, արա, թուրքի յաթաղանից դեռ ոչ ոք չի փրկվել, առայսօր չի փրկվում, թուրքը իր յաթաղանը ցույց է տալիս հրեայի գլխին ասում է դու իմ թշնամին ես, բայց զինում է հրեային, որ իր բարեկամին իբր իր պաշտպանին, իր ասենց ասեմ, հա, ում իբր ինքը պաշտպանը, որն կոտորի 2 տարի եւ Ադրբեջանը եւ Թուրքիան։ Դուք մտածում եք, դուք իրավար ավելի մեծ արժեք եք կամ պաղեստինցի արաբը։ Հələ պաղեստինցի արաբը բավ չի դավաճանել Թուրքիային է։ Իր հայրենիքին չի դավաճան, ինքը մեռնելով իր հայրենիքը չի լքում։ Դուք գարշանք եք ցանկացած Թուրքիի համար։ Թուրքը ֆիզիկապես գարշանք չունի արաբների նկատմամբ։ Այսինքն նրանց կոտորել է տալի փողի դիմաց։ Ձեզանից ինքը նողկում է, ձեզ համարում է վնասակար էակ, որ ձեզ պետք է առնետի նման, ինչպես արցախցիներին են ասում, առնետի նման ձեր բներից հանել, արա ձեզել, ոչ թե մենակ մեզ, ձեզել, որտեղ դուք Հայաստանում եք ապրում, բայց այսօր իր համար եք աշխատում, ձեզ էս առնետի նման ձեր բներից հանել, հողից ու շպրտել մի կողմ, դե գնացեք աղբե ջան, այս դեմքով ձեր երեխեքին ներկայացեք, ասեք բալես 2.5 միլիոնից ավել, ես ինքս իմ հետ պայմանագիր եմ կնքել, քեզ էլ չգիտեմ, ավտո եմ առնելու, տուն եմ առնելու, iPhone եմ առնելու, ինչ եմ առնելու, բայց ինչքան կօգտագործես, չգիտեմ։ Գոնե այդքան ազնվություն ունեցեք, ասեք, ձեր կանանց, երեխաներին, ծնողներին, բարեկամներին, հարևաններին, արա ասեք, էսա ձեր համար եմ անում, բայց սա ինչքան եք վայելելու։ Ես չգիտեմ, որովհետև ոնց որ Ալիևը ուրիշ նպատակ ունի, իսկ ես իր ուզածն եմ անում։
ես էլ Նիկոլն, բոլորս իրա ուզածն ենք անում։ Գոնե ազնվություն ունեցեք, ասեք էլի։ Կարող եք ասել, հա։ Չգիտեմ ինչ հաճախականությամբ կլինես հանդիպումները, հավաքները, այսօր Հայաստանում իսպար բացակայում է հասարակական վերահսկողությունը, որ ես Լավ, քանի որ ձայնը չի, ենթադրում եմ ձեր մոտ էլ լավ չի։ Սա ես որ լսեցի ուրիշ բան լավ է։ Ես ուղղակի ասեմ ինչ ասում է Ժաննա Ալեքսանյանը։ Ժան Ալեքսանյանը ընդամենը փաստում է, որ Հայաստանում որոշումները տպագրվում է սկզբից Փաշինյան-Նիկոլի հայկական ժամանակում, հետո դա հայտարարում են դատարանները։ Սա իրականությունն է։ Ընդամենը սա մասին է ամբողջ ասուլիսը եւ փաստերով։ Ես վստահ եմ, որ շատերի համար սա ընդհանրապես մտածելու բան չի։ Այս պահին, քանի դեռ իրենց գործերը չի քննվում դատարանում, բացարձակապես մտածելու բան չի, որովհետև իրենց գործերը չի քննվում, ասենք, դատարանում։ Ես գիտեմ, որ մի մասը մտածում է դժվար է իմ գործը մի օր քննվի դատարանում, որովհետև ես այս իշխանությունների հետ պրոբլեմ չունեմ, այսինքն ես ոչ մի պարագայում իրենց չեմ դիմադրելու տունս էլ քանդի, վաճառի էլ, երեխեքիս էլ տանի կոտորի, ինձ էլ հանձնի Թուրքին, ես չեմ դիմադրելու, որ հանկարծ հայկական ժամանակը իմ դատավճիռը նախորոք չհրապարակի, որ հետո դատավորն էլ վերջ չագուճը խփի, ասի վերջ, էսա։ Տենց էլ ներկա։ Դրա համար այս նորությունների վրա այս ամբողջը պատրաստել, կարդալ, ես հենց հավաքել եմ, այսքան մտածում եմ, ես ոնց սկսեմ այս հաղորդումը, ես ինչ խոսեմ, ես ինչ եմ ուզում ես այս մարդկանցից, ոնց կարամ ես այս մարդկանց փոխեմ, ումա պետք է ամեն ինչը, ու մեկ էլ հիշում ես ախա չէ որ ընդեղ այս մարդն են անում, այդ մարդն են անում, ընդեղ ինքնախնդրում, ոնց կա, դու ասես ախպե ջան, չէ, ես գնացի։ Չէ։ Ես տեսան աղրիկներին են մենք։ Անդոնին գիտեք, չէ՞ քոչերը։ Ինչու են ամենը ասում էր 25 թվականին, մի 10 օր առաջ, որ Արշակ Կարապետյանի միջոցով Ռուսաստանը մեզ ասել է, պատերազմ չի լինի։ Տեսեք։ Բայց այդ բանի ռազմետքի պետն է, չէ՞ Արշակը։ 20 թվականի պատերազմի մասին է։ Բայց մեր հետախուզությունը ճշտել էր հստակ օրը։ Սա այս հանձնաժողովի, քննիչ հանձնաժողովի նախագահ Քոչարյան Անդոնն է ասում։ Այսինքն բոլորն իմացել են հստակ օրը։ Հայաստանում եւ Հայաստանից դուրս մարդ չկար, որ չիմանար հստակ օրը, հստակ օրը։ Բայց պրոստիտուտկա Ալյոնան այս երեխեքին, ես չգիտեմ, սենց ասեմ երեխա թե եկամարդ են, բայց ինչ երեխա։ Ուղղակի իրենց ռեակցիայից եմ ասում երեխեքին, ինքը հավաստացրել է, որ մենք իրենք չեն իմացել պատերազմա լինելու։ Չեն իմացել։ Այսինքն այս տղաները չեն լսում ով ինչ է ասում, ոչ մի հակադարձություն չունեն, ինչ է կատարվում, բան։ Ալենն է իրան դեմ նստած, փաստորեն այսօրվա ազգային ժողովի նախագահը մոռանում են ամեն ինչ, էլի։ Ու թողում են սենց ասի ու անցնի։ Տղեկ ջան, լրագրությունը բարդ բան է։ Շատ բարդ բան է։ Մանավանդ եթե դուք առաջին օրը չի եկեք գործի մեջ եք, չէ՞։ Մանավանդ եթե ամբիցիա ունեք այս կարգի մարդկանց բերել ձեր մոտ։ Դու գիտեք, չէ՞, սանք ծնվելուց են սուտ խոսացել, էլի։ Լացելուց էլ սուտ են լացել։ Որ ասել են սոված ենք, էդ էլ է սուտ եղել։ Սուտը սանց հետ է ծնվել։ Բայց կարգի տարական թեմաների չիրապետես, մի Անդոնը, մյուս Անդոնին, երկու մով ասում է, սուտ անց, սուտ ասում, սուտ։ Ես համասին միշտ ասել եմ,
OEK-ի քարոզիչը։ Մենակ քարոզիչը չէ, OEK-ի պաստիլկեն։ Այն ցածր օղակներին բոլոր սպասարկողն են։ OEK-ի, պատկերացնում եք, ասենք OEK-ի բարձր օղակը դա Արտուր Բաղդասարյանն է։ Այն փնտին։ Արտուրիկն է OEK-ի աստվածը։ Դրանից հետո գալիս էր մի հատ գեյ, ընդեղից հետո գալիս էր մնացած փնտիները։ Այն տակի փնտիներին սպասարկողը այսօր որպես քպայական տոներ ունի, ավտոներ ունի, փողեր ունի, բա տենց է։ Լավ մասնագիտություն, իր մասնագիտությունը երևի լավ է տիրապետում եւ իրան բարձր են գնահատել։ Ու այսօր էլ բարձր են գնահատում։ Գնանք Ուկրաինա։ Ուկրաինային մի խոսքով հանձնում են, ինչպես ռուսը կասի, սպատրախամի։ Ափսոս, որ ուկրաինացիները չհասցրեցին դատեն Զելենսկուն ու Ուկրաինայի հետ լինելու այն, ինչ որ եղավ Հայաստանի հետ։ Այն պահից, երբ որ բացահայտեցին Ամերիկան, եկավ ասեց, այս հակակոռուպցիան, այս մարմինը պետք է ստեղծես։ 3 տարի փախնում էր, չստեղծում։ Ստեղծելուց հետո մի անգամից բարձրացեց, որ այն ինչ որ բացահայտել էին միջև այդ, եկան դրեցին դեմը, ասին արա դու քո 4 նախարարների հետ Երմակից սկսած բոլորդ հանցագործներ եք։ Բոլորդ այն 4 նախարարներին բռնել տվեց, թողեց որ բռնեն, չէր կարա չթողեր, որտեղ այդ մարմինը ինքը չի ղեկավարում։ Հիմա ասում են Երմակի թանի, Երմակին չի անում, ասում կարելի է դրա փոխարեն ես հանձնում եմ ուղակի։ Պատրաստ է արդեն։ Պատրաստ է համագործակցել Վաշինգտոնի հետ Ուկրաինայում պատերազմը դադարեցնելու մասով։ Որը գիտեք ինչ է նշանակում։ Ասեմ ձեզ ինչ է նշանակում։ Անել այն ինչ որ Ռուսաստանը իրանից ուզում էր ի սկզբանե։ Վերջ, ամեն ինչ Ռուսաստանին է տրվելու ու կասկած չունեք, որ սա կլինի, որտեղ սա ասում է ես պատրաստ եմ։ Всё։ Բերին դրեցին դեմը, ասին ես էլ հրապարակին ժողովուրդը քեզ կուտի։ Всё, պատրաստ եմ։ Տալիս եմ ամեն ինչ։ Փաշինյան Նիկոլի, գիտեք իր տարբերությունը Փաշինյան Նիկոլի հետ ինչն էր? Որ Փաշինյան Նիկոլը մի անգամից ծախեց, 44 օրվա մեջ փողը վերցեց, մարդկանց տեխնիկին սպանեց, ասեց վերջ, էսա, այն ինչ եք ուզում, Հայաստանն եք ուզում, ես էլ կանեմ, փողը տվեք։ Սա, քանի որ ծախելու բանը մեծ էր, մասշտաբները մեծ էր։ Հա։ Ասես չէ, սպասի 3 տարի ինչ որ հնարավոր է, էլի սպանելով փողը կառնեմ, կհավաքեմ այսքան միլիարդներ օգնությունները, զենքա օգնություն, այս կոմենքով։ Վերջում մեկը էլի այդ հանձնելը հակա գոնե ընթացքում համ հրեաների համար տեղ կբացենք, որ գան մարդիկ ապրելու տեղ ունենան, բա միլիոնից ավել մարդ են կոտորել, մենակ Ուկրաինայում։ Չեմ ասում ինչքան քաղաքներ են ավել է։ Ինչքան քաղաքներ, այս ինչ հեռանկար է բացվում հրեաների համար Ուկրաինայում։ Մի խոսքով, մի կողմից մեկը ասենց են ստալու եմ, հրեաների համար տեղ կբացեմ, փողներ, փող։ Երկարացնում էր, չէ ուզում հանձնում էր, դրեցին դեմ, ասին կամ հանձնվում ես տղա, կամ այն 4-ից բացի են, որ տեղակալներից չէ, ինգեների կոռուպցիոն սխեմայի ամենագլխավոր հեղինակներին։ Ոնց որ այսօր ասենք, Փաշինյան Նիկոլի համար գրզոնալ են, Արարատ Միրզոյան, այդ այնց էլի։ Ասես տալիս, ինչ է ձեզ պետք, աղբե ջան, ամեն ինչ տալիս եմ, խնդրեմ։ Լրատվամիջոցները նոր մանրամասներ են հայտնում Ուկրաինայում խաղաղություն հաստատելու ամերիկյան նոր ծրագրի մասին, ըստ որի Ուկրաինան պետք է տարածքներ զիջի, կրճատի զորքը եւ մի շարք այլ զիջումներ անի Ռուսաստանին։ Մասնավորապես ըստ Axios-ի այս ծրագրով ԱՄՆ-ն առաջարկում է, որ Ուկրաինան Դոնեցկը եւ Լուգանսկը հանձնի Ռուսաստանին։ Խոստանում է, որ Եվրոպայի հետ ռուսական տարածք կճանաչեն Ղրիմը, Դոնեցկն ու Լուգանսկը։ Առաջնագիծը կսառեցվի Ռուսաստանի կողմից որոշ տարածքներ զիջելու հեռանկարով։ Թե ինչ տարածքներ չի նշվում։ Ուկրաինան կիսով չափ կրճատի բանակը։ Բոլոր զիջումների դիմաց Վաշինգտոնն անվտանգության երաշխիքներ է առաջարկում Ուկրաինային։ Զիջումների հեռանկարով, բայց դու պետք է բանակը կիսես, մի խոսքով դեմիլիտարիզացիա, դելիմիտացիա, սաղը Վաշինգտոնն էլ քեզ էլի երաշխիքներ կտա։ Ինչպես ասենք տվեց 14 թվականին, ինչպես քեզ տվել էին 91 թվականին,
որ դու բոլոր այդ միջուկային արսենալը հա Կասպից ծովի նավատորմը դու Ռուսաստանը աղբեջան կողքը կանգնած եք ով է քեզ բան ասելու է հետո մի հատ 14 տվին Բուդապեշտում տվեցին ասում դու խնդրեմ չունես հիմա էլ են տալի ինչ անելու ես փնթի դիամազեն ինչ պետք է անի թողեցին ասին թալան ինչքան ուզում ես նայեցին հավաքեցին ասին հոպլա այսօր դու ապեր կամ քեզ կկախի ժողովուրդը կամ քեզ կկախի ժողովուրդը ի վերջո Ուկրաինայի ժողովուրդը եւի մի քանի օր ժամանակ ունի սրան ուղակի կախելու համար ուրիշ բան չեմ տեսնում եթե Մայդան չլինի սրա դեմ լրիվ արդարացած ուրեմն վերջ Ուկրաինային տեսնենք ինչ ասում Ռուսաստան եւ Եվրոպային, թե կոնկրետ ինչ հասկանալի չէ, սակայն Կիևը ըստ Axios-ի որևէ գրավոր առաջարկ չի ստացել եւ բազմաթիվ առարկություններ ունի։ Financial Times-ն էլ նշում է, որ ծրագրով պետք է արգելվի օտարերկրյա զորքերի տեղակայումն Ուկրաինայում, կրճատվի բա ոչ մի օտարերկրյա զորք համանավազմական օգնությունը, ռուսերենին պետական լեզվի կարգավիճակ տրվի եւ օրինական ճանաչվի ռուս ուղղափառ եկեղեցու գործունեություն։ Վերջ Ռազվեդկեն վերադառնում եմ Ռուսաստանը դառնում է երկրորդ լեզու, Ռուսաստանը դառնում է երկրորդ լեզու, պետական։ Չունես զորք, ռուսական ռազվեդկեն իր ամբողջ ներուժով վերադառնում է, տարածքները վերցրեցին, դու դառնում ես այնտեղ ով, մեկը, որին սատկացնելով ռադ են անելու, հաջորդ ընտրությունների ժամանակ, եթե չհասցնեն ես ամեն ինչը կանխելու համար, սրան ուղղակի վռնդեն։ Կվռնդեն ընտրություններով, կգա մի հատ ռուս, Էս Ուկրաինան, էս դու, Պուտին ջան, վայելի, Ժողովուրդ ջան, ոչ բանակ ունենք, ոչ բան ունենք, այ Փաշինյան Նիկոլը ինչ է ասում ես, ասում բանակը սպանել եմ, ֆինանսները կրճատելու եմ, մեզ բանակ պետք չի, մեզ պատերազմի համար բանակ պետք չի պաշտպանության համար, մեր խաղաղության համար է բանակ պետք, խաղաղության համար բանակը գիտեք որն է, ներքին զորքերը, որ ինքը սարքել է, գվարդիան, որ իրան պաշտպանեն, որ իրան պաշտպանեն, նույն բանը, նույն մեխանիզմով, ասենց գծած արվում է Ուկրաինայում։ Ըստ թերթի ծրագրին ծանոթացած ուկրաինացի պաշտոնյաներն ասել են, որ ամերիկյան պլանն այս տեսքով ընդունելի չէ Կիևի համար։ Եվրոպական երկրները եւս դեմ են ամերիկյան պլանին պատերազմը դադարեցնելու ցանկացած ծրագրի քննարկմանը, պարտադիր է Ուկրաինայի եւ Եվրոպայի մասնակցությունը։ Բրյուսելում ԵՄ անդամ երկրների արտգործնախարարների հանդիպումից առաջ այսօր հայտարարել է ԵՄ արտգործնախարար Կայա Կալասը։ Այո, Եվրոպան համաձայն չի, որտեղ ինքը հասկանում է հետևանքները։ Հասկանում է հետևանքները, որ դեսա Ուկրաինան դառնում է Ռուսաստան, ունդեղ արդեն Ռուսաստանը գալիս է կանգնում է հենց իրան սահմանի վրա։ Հաջորդը միանգամից կուլ է գնում Մոլդովան, միանգամից ավտոմատ։ Հա, Մոլդովան, Լեհաստանն է ուդարի տակ։ Այսօր Ֆրանսիայում արդեն հայտարարել են, ընկերներ ջան, պատրաստվեք պատերազմի, որովհետև մենք արդեն տենում ենք ինչ է կատարվում։ Իսկ ով է Եվրոպային հարցնելու Զելենսկին պիտի մնա թե չէ։ Որովհետև Եվրոպան չի որոշում։ Զելենսկին, եթե չի ուզում իր հանցագործությունները, ասես տպագրեն, որտեղ ինչքան փող ունի, ինքը ստորագրելու է։ Ինքը ձեզ չի հարցնելու։ Դե միջև հիմա է ինքը ձեզ հարցնում, դուք իրան օգնում եք, դե լավ է, Ամերիկան ընդհանրապես դրել սենց Թրամփը հաշում էր, ասում էր, հավաքեք ինֆորմացիան, բերեք դեմս, ԱՌՍ, ախպեր չէ։ Կամպրամանտի ձևը աշխատելու մեթոդը միշտ ակտուալ է ու աշխատել է բոլոր ժամանակներում, երբ որ դիմացինը տականք է, մարդ չի, իր ազգը կոտորում է հարստանալու համար, վստահ եք, դրա վրա աշխատող կա անպայման։ Այդ ամեն ինչ հավաքող կա, մի օր էլ օգտագործելու է հենց իր դեմ։ Նիկոլ Փաշինյանի դեմ էս ինչ որ հիմա խոսում եմ, ուղիղ նույնը կա վաղը, եթե Վաշինգտոնը ուզենա, որ Հայաստանը այսպես մի օրվա մեջ շուռ գա, ասի ախպեջան, դե մի վարքան, ինչ Թուրքիա, ինչ Ադրբեջան, ինչ Ռուսաստան, ոչ միտեղ չեն գնում։ Ինչ միջանցք։
Նայած այս բանը կամպրամատի տիրապետողը ինչ ա ուզում։ Բայց այսօր կամպրամատի տիրապետողները Իսրայելը, Ամերիկա, դե ասում Ամերիկա, Իսրայելը, չէ, ասում Ամերիկա, դա Իսրայելն է։ Մի խոսքով, Իսրայելը, Թուրքիա, Ադրբեջան ու Ռուսաստան։ Ով էս կամպրամատներ ունի, իրանց ուզածներ անում է։ Այս ճիվաղը։ Սկան բա։ Անեցոս Եվրոպան չի կարողանալու փրկել, որովհետև Ուկրաինային փրկելը նշանակում է Եվրոպային փրկել։ Ուշա։ Դուք այսքան ժամանակ ընկերներ ջան, եվրոպացիներ ջան, դուք մի հատ Ուրսուլա ֆոն դեր Լայն, մեծագույն կոռուպցիաներ, մեծագույն հանցագործ, դուք չկարողացաք դատեիք, դուք չկարողացաք, դուք մտածում եք Զելենսկու վրա դուք ազդեցություն ունեք, չէ, դուք էլ գիտեք, չէ, որ Զելենսկին բանը թալանում է, հա, մտածում եք Զելենսկին օգնելով դուք ժամանակավոր հետաձգում եք Եվրոպայի նկատմամբ պատերազմը, բայց դա չէ ճանապարհը։ Դա չէ ճանապարհը։ Այս նախապայմանը Զելենսկու դեմ վաղուց պետք է դրվեր։ Վաղուց։ Որովհետև եթե այսօր տալիս ես ինքը թալանում է, տալիս ես ինքը թալանում է, չէ՞ որ էլի են տենում։ Տեսնում էին, չէ՞, դրեցին դեմը։ Տրամպն էլ ասում է, աղբեր ջան, Մայք։ Solved yet the Ukraine-Russia situation. Have you now locked in a meeting? And can you explain, just a few weeks ago at UNGA, you said that Ukraine could possibly win the war and Well, they could. territory, but now They could still win it. I don't think they will, but they could still win it. I never said they would win it. I said they could win. Anything can happen. You know, war is a very strange thing. A lot of bad things happen. A lot of good things happen. Mr. President, on the war that you haven't solved yet, the Ukraine-Russia situation. Հիմա այս առաջարկած պլանին հակառակ ասում նախ դու ասում ես, չէ, Տրամփ։ Դու ասում ես, չէ, որ Ուկրաինան կարող է հաղթի։ Դու այսօր ինչ ես տարել դրել դրանց իր դեմը։ Ես ինչ պայման ես դրել։ Հա ասում ես, ասում էի կարող են հաղթել։ Ես այսօր էլ եմ ասում։ Էլի կարող են հաղթել։ Լրիվ Նիկոլ է, լրիվ Նիկոլ։ Սմայսել եմ, հասել եմ, իրանք էլի կարող հաղթեն։ Ոգի մենք չենք թողի։ Մենք չենք թողի։ Որովհետև եթե չտապալենք հիմա Ուկրաինային, Պուտինը կջղայնանա ու կարող է մեկ էլ ցույց տա, ես ասեն Քլինտոնի հետ ինչեր եմ արել։ Որովհետև այդ նկարները, հիշում եք, Էփշտեյնը հարցնում էր աղբորը։ Պուտինը հələ ունի այդ նկարները, վստահ եք։ Վստահ եղեք, որ ունի։ Այո։ Որտեվ հիմա եթե չտա, որտեվ հիմա եթե չտա, մի երկու ամիս հետո կարող են նախագահ չլինի։ Ինձ հիմա է պետք։ Ինձ հիմա է պետք, դա համար սեղմում են։ Այսօր քննարկվել է սնունդը որպես բան, մարդու իրավունքներ։ Ոնց որ մարդու իրավունք, ասենք սնունդ ունենալը, դա մարդու իրավունքների մեջ է մտնում, այսինքն ցանկացած բլոկադա, հա, մարդուն զրկել սնունդից, դա մարդու իրավունքների խախտում է։ Այն ինչ որ արվեց անում Արցախում, այն ինչ որ արվում է Գազայում։ Երկու երկիր է դեմ քվեարկել այդ նախագծին։ Բնականաբար Ամերիկան եւ Իսրայելը։ Սա նայեք, սա գիտեք ով է, նախքին արդեն հələ գործող Նյու Յորքի քաղաքապետն է, համատեղության կարգով Թուրքիայի բանը, Թուրքիայի ագենտը։ Բարձում է փաստորեն ոչ միայն Թուրքիայի ագենտը, նաեւ Իսրայելի ագենտը, տեսեք ինչ ասում։ Here in Israel, and as I finish, I wanted to come back here to. Ասում է, լսես կապիկին եք։ Ասում է, ես Նյու Յորքի քաղաքապետ լինելը սկսել եմ ստեղ Իսրայելում եւ ավարտում եմ ստեղ Իսրայելում։ Israel, and let you know that I served you as the mayor. Եվ ասում ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ծառայել եմ ձեզ որպես Նյու Յորքի քաղաքապետ։ Ուսանք բոլորը կորցեցին Նյու Յորք։ But I want to continue to have the title that's more important to me than anything. I'm your brother. Ես ձեր աղբերն եմ, ես ձեր մնում եմ այնտեղ։ Ես ձեր կամ, ես ծառայելու եմ ձեզ։
այ Նյու Յորքը կորցրեցին իրենք։ Ես հուսով եմ ոչ միայն Նյու Յորքն են կորցնել։ Ինչի մենակ Նյու Յորքը, ամբողջ աշխարհն են կորցնելու եւ դրա մասին ստեղ գլուխը բռնել է Նետանյահուն։ Հասկացել է եւ փաստում է, որ ամբողջ աշխարհը սկսել է իրենց ատել։ Ասում է փաստ առանց մի առիթի մեզ ամբողջ աշխարհը ատում է։ Ոչ մի պատճառ չունի մեզ ատելու, բայց ամբողջ աշխարհը մեզ ատում է։ Բա ոչինչ պատճառ չունի։ Ground control. It's pretty clear that in the chaos, some hostages at least were hit by Apache helicopter fire. We've identified 27 people from this incident, holding them to ransom. There was one occasion where the Israelis released over 1,000 Palestinian prisoners. Լավ, ես միանգամից բացատրեմ, որտեղ ժամանակը կարճ է, ինչի մասն է խոսքը։ Double Down News ալիք կա, որտեղ լրագրողները մեծ լրագրողական հետաքննություն են իրականացել, թող ինքը գնա առանց ձայնի, այս կադրը ես պատմեմ ինչի մասին է խոսքը։ Որտեղ ապացուցվում է, որ հոկտեմբերի 7-ի հարձակումը տեսել են հрьяաները, իրանք հետևել են այդ ամբողջին, իրանք տեսել են ռազմական գործողությունները, իրանք ժամանակ են ունեցել այդ ամեն ինչը կանխելու համար, բոլոր հնարավորություններ ունեցել են, հետևել են, տեսել են ու ապացուցված է, որ հрьяաներին ինքնաթիռի, ուղղաթիռից սպանված հենց բաներն են խփել, Իսրայելի զինվորներն են ուղղաթիռից խփել հենց իրենց քաղաքացիներին։ Մի խոսքով, որ սա մեծ ծրագրված, ինչու ես առաջին օրվանից ասել եմ։ Ես հասել չգիտեի, որ ես այդ երկրում եղել եմ, մի քիչ ծանոթ եմ ռազմական հնարավորություններին, տեսել եմ դրանք ոնց են։ Մի խոսքով, այս ամեն ինչը, այս պատերը, պատնեշները տեսնում եք, սրանք միջև կմոտենային այդ պատնեշներին, միջև իրենց տներից դուրս կգային, Իսրայելը մտնում ու ոչնչացնում էր ամբողջ տարածքը, իրանք թողեցին, ջարդեցին դրանք, մտան, 6 ժամ կոտորեցին, նաև թողեցին, որ այս պարող բաներին, ֆեստիվալը չէ եղել ընդեղ սահմանի մոտ, մի խոսքով։ Մի ամբողջ լրագրողական հետաքննություն, որով ապացուցում են, որ այս ամբողջ հարձակումը ծրագրված է եղել, տեսել են, չեն կանխել, ու այսօր զինվորականներն էլ են ցուսմունքներ տալիս, որ իրանց հրամայված է եղել։ Առավոտ 5:20 ինստրուկցիա են ստացել ռադիոյով, որ մինչև ժամը 9 ոչ մի բանի չմիջամտեն։ Տեսեք 5:20-ից առավոտյան մինչև ժամը 9 ոչ մի բանի չմիջամտեն։ Թողեք այդ ամբողջ ընթացքում մենք ունեցել ենք, չէ՞։ Ես այս մասին խոսում էի, հենց առաջին օրը 2 տարի առաջ, օֆիսում ես սկսեցի խոսալ, որ sense բան հնարավոր է։ Օֆիսի աշխատողները ինձ գիտեք ոնց էին նայում։ Նայեք, ցույց տալի, որտեղ ինչ բան։ Օֆիսի աշխատողներն նայում են, դու հասկանում ես ինչ ես ասում։ Ոնց է երկիրը կազմակերպի հարձակում իր վրա, արա ասում այդ ցավատան։ Մենք 2 անգամ ենք տեսել, ես մի 16-ին ենք այդ ունեցել, մի ամսի 20-ին ենք ունեցել, դա կներեք, դա նորմալ չի, բայց նորմալ պրակտիկա է։ Կոնկրետ մեր պարագայում, որտեղ մենք այս ամեն ինչի մեջով անցել ենք ու մեկին բռնում է սցենարի հետ։ Ասեցին, չէ, եղբայր, դու ինչ ես խոսում, արա, ինչ ես խոսում, մեր բանակի գեներալները Նետանյահուն, բան, սես բան մեր նկատմամբ, ոնց կանի։ Ասի, չգիտեմ, ոնց կանի, բայց ես ասում, այն ինչ որ ես տեսնում եմ։ Անցավ 2 տարի։ Ցուսմունքներում են դա ասում զինվորականները, լրագրողներն են ասում դա փաստերով, ժամերով։ Կեղտոտ ժամանակներ ենք ապրում։ Հետո էլ ասում է աշխարհը մեզ չի սիրում, շատ անարդար են մենք ասում։ Չենք էլ հասկանում ինչի մեզ չեն սիրում։ Իսկ սա հիմա որ նայելու ենք, ես հրա մասին մի անգամ ասել եմ, էլի ես այնքան հարձակման հետ ենթարկվեցի։ Հատուսենք։ Israel is not our greatest ally, they are our worst deadly enemy. Ամերիկայի Միացյալ Նահանգները ասում է, Իսրայելը մեր աջակիցը չի, մեր գործընկերը չի, դա մեր վատագույն մահացու թշնամին է։ Հիմա կասի ինչ։ And what I would like to do now is to read the names of the 34 American servicemen who were murdered by Israel. Ասում եմ, ես ինչ որ հիմա ուզում եմ անել, սա 34 ամերիկացի զինվորներն են, որոնք սպանվել են Իսրայելի կողմից։
Ես ասեմ 65 թվականին կարծեմ իսրայելական ինքնաթիռները գրոհել են ամերիկյան նավ 34 հոգի սպանվել են։ Այդ մասին չի խոսվել երբեք։ Ոնց որ սեպտեմբերի 11-ն են թաքցրել Իսրայելի կողմից ամերիկյան նավի վրա հարձակվելը եւ 34 ամերիկացի սպանելը, այդ էլ են թաքցրել։ Հիմա այդ անունն են ասում կարդա։ Aboard the USS Liberty in 1967. 1967-ին կներեք 65-ին չէ։ Այս Liberty նավն են ռմբակոծել։ So William Allenbow, Philip McArmstrong, Gary Blanchard, Alan Blue, Francis Brown, Ronnie King, John Spicker, Philip Titus, silence please for our American heroes who were murdered by the outlaw state of Israel. Սրանք սպանվել են Իսրայելի կողմից։ Չի հասկանում իրանց ինչի չեն սիրում։ Չի հասկանում։ Դեռ ինչեր պետքա դուրս գա։ Իսկ այս ֆայլերը, եթե այս ցուցակները դուրս եկավ, դրանց հետ ինքան պատմությունները եւս դուրս գալու։ Որովհետեւ ամենաշատ Իսրայելը չէր ուզում որ այս փաստերը դուրս գա։ Ոչ թե միայն այս մարտիկ էին բացահայտվելու, այս մարտիկ էին այս բոլոր մեծությունները, այսինքն մեծ ազդեցիկ մարտիկ են։ Ոչ թե դրանք են ուղակի գնալու բանտ, չէ։ Իսրայելի Մոսադը զրկվում էր իր զրկվելույասանով իր ամենաազդեցիկ գործակալներից, որոնք ոչ միայն գործակալ են իրենց համաձայնությամբ, այլ նրանց վրա այնքան կապրամատ կա, որ դրանք ակամա դարձել են գործակալ։ Ես չեմ ասում բոլոր ակամա, կամ որ իհարկե կամավոր են կարող ծառայում, բայց այդ ամբողջ ցուցակը դրանք ակամա գործակալ են, որովհետև վրեկները այնքան կամպրամատ են, ինչ որ հիմա ցույց է տալու։ Իսկ երբ որ սրանք հրապարակվեն, դու այդ մարդու վրա չես կարելի ազդես։ Արդեն բոլորը գիտեն, որ ես գործակալ եմ, ինչը պետք է դա, ինչով դու ինձ պետք է շանտաժանես։ Այսինքն Մոսադի ամենամեծ շանտաժի գործիքից զրկվելու է այս պետությունը։ Իհարկե սա միակ գործիքը չի։ Բայց մնացածից, ինչպես դուք տեսնում եք, այս փաստերով որ դուրս գա, շատ բան է փոխվելու։ Ու այս փոփոխությունը պետք է մի օր գա հասնի Հայաստան, անպայման։ Պետք է մի օր գա հասնի Հայաստան։ Ուղղակի մնում է միջև այդ մենք Հայաստանի ունենանք։ Ու գիտեք ամենավատը որն է։ Ես նույնիսկ այդ Հայաստանը չեմ պատկերացնում, այդ ինչ ձևի Հայաստանա լինելու։ Բայց գնանք հերթով։ Դուք բրթում եք անգամ։ Դուք բրթում եք տեկինին։ Ինչ եք բրթում։ Դուք քաղաքապետարանի աշխատող եք, ինչ եք բրթում տեկինին։ Անձնական վիրավորական։ Միրապելը բացի դուրը։ Սրիկա տագան։ Սա քաղաքապետարանն է, մարդիկ նայեք։ Ինչն է պատճառը, մորքուր, ինչ եք բրթում ձեզ։ Ես էլ ասա խիչում ես դու մարդկային։ Ինչա, մի րոպե։ Րոպե ուշացել է, այս բռոպին ու Րոպե, քանի րոպե։ Բայց դուք ներսն եք, ինքը ձեզ բրթելով դուրս էր հանում։ Ինչն է պատճառը։ Ես պաշտպանեցի ես իրան։ Ես դեմ Հասկանում եք ես ինչ եմ ասում, որ նույնիսկ եթե Երևանը ունեցանք այդ Հայաստանը, այդ ինչ Հայաստան է լինելու։ Սրանց Հայաստանն է լինելու։ Սա ինչ իրավունք ունի Հայաստան ունենալու ժողովուրդ։ Սա իրավունք ունի Հայաստան ունենալու։ Կամ ասենք լավ, եթե ես Հայաստան եղավ ու սրա նմաններն են ապրել այնտեղ։ Որոնք իրաց մորը կարան հրելով ներսից հանեն, որ ասենք 2 րոպե ուշացել արվել։ Ու ինքը այս են տեսակն է, որ փողոցներում է ծառայում Փաշինյան Նիկոլին, հասկանում եք։ Այսինքն սա եզակի դեպք չի, որ ասես լավ, սա եզակի տականք է, եզակի անասունը չարժի սրա վրա կենտրոնանալ, եթե եզակի լիներ ազնիվ խոսք։ Բայց դուք հասկանում եք, սա նույնիսկ քաղաքականության չի վերաբերվում։ Ինքը չի կարաս ես հասարակական կարգ եմ բանանում, պաշտպանում, ես, չգիտեմ, շեֆիս, հորս հրամաններն եմ կատարում, որ մյուս հորս փրկեմ, հա, Փաշինյանին։ Արա կինն է քաղաքապետարանում եկել հազիվ հասել է, գործ ունի։
Դաման եմ ասում, ինչ Հայաստան ենք մենք փրկելու։ Ենք ինքը մենակ հողերը նվիրում է հակառակ ճշնամուն էլի։ Ինքը պետության մասին ընդհանրապես չի մտածում։ Հա դե ինքը գիտի, եթե հանգած է քվեն չստանա, իրեն ինչ է սպասում։ Ձեր կողմից վստահության ձայն կստանա Փաշինյանը։ Ես։ Չէ, ես ձեն չեմ տայ։ Քանի որ ինքը ժամանակին եկավ ամբողջ Զանգեզուրի կոմբինատի 39 աշխատողի գործից հանես գտեց շոլերը ինչը իմ այլքի հետաքրքրուն թե այդ մարդը գործեր են աշխատում։ Չէ, ես չեմ տա։ Ինչի՞։ Չեմ վստահում իրան, ինքը ինչ ասում է ինք խափում։ Ասում է Արցախ Հայաստան է վերջ, տրենգի է պարկեմ, հետո էլ զոհեր է տալիս, Ռուսաստանը կանգնեցնում է, որպեսզի բանը չշարունակվի, պատերազմը չշարունակի, ինքը չի համաձայնում, միջև վերում է լսում է բանը, այս դավթումաս։ Դերից հետո էլ երկու շրջանները նորից առանց որևէ մի բանի տալիս է Ադրբեջանցուն։ Ես բոլորին այդ ձայն եմ տալիս, բոլորը գալիս է խոստումներ են տալիս, ես բոլորին այդ ձայն եմ տալիս, բայց որ իրակ նստում են ընդ ենա թորի վրա, հավանաբար ընդ վիրուս կա, ինչ կա, վարակում են ուրիշ հիվանդություն են ստանում, այդ հիվանդությունը ընդ Քեչն կարող է հիվանդություն այդ աթոռի մեջ շիալ ուղեղիդ մեջ է, որ դու բոլորին ձայն ես տալի։ Ես եմ ուզում։ Որ հպարտանում է, որ ֆիզիկայի ուսուցիչը դարել է ոստիկան, այդ սրիկայության վերջն է, որտեղ ոստիկան ամեն տեսակ չոբան, ամեն տեսակ չմո չպետք է դառնա։ Ոստիկանության դպրոց կար։ Մարդիկ սովորում էին, որ դառնան ոստիկան։ Իսկ ֆիզիկայի ուսուցիչը առնվազն 5 տարի սովորել է, կրթություն ստացած մարդ է։ Դե գնացել է ոստիկան է դառել, ուրեմն իրան նյութն է ստիպել։ Սա նյութականների սիրող մարդ է։ Սրիկա ապա շնոր, ապա ազգային, ապա մարդկային, փողապաշտ, պաշտոնապաշտ, աթոռասեր հիմար, ամբողջ աշխարհը պատերազմներից է խոսում, ինքը կլեյվել է իր աթոռին ու հետենիվ է, ինչ ասեց, մի վարքյան կեցե հեծանիվը, թքեմ վրետ, կեցե Հայաստանի Հանրապետությունը, որի համար իմ հայրենակիցները արուն են տվել։ Եթե ֆիզիկոսը դառնում է ոստիկան, այնից է, որ ֆիզիկոսը որպես ֆիզիկոս աշխատանք չունի։ Որ ոստիկան ավելի է գնահատվում, քան ֆիզիկոսը։ Դրա ողբերգությունը։ Ու այն անասնաշերտը, որ սա նորմալ է համարում, ես խղճի մեծագույն հանգստությամբ եմ դրանց ասում անասնաշերտ։ Դե որ չլինի անասնաշերտ, ինչ իր համար ոնց կարող է դրանք նույնը լինեն, կամ չհասկանա դրա տարբերությունը։ Լավ, ու դրան զուգահեռ սա ենք ունեցել, որ Թիֆլիսում բացել են Քոչարի հուշատախտակը։ В Тбилиси открыли мемориальную доску армянскому художнику. На улице Пушкина к 125-летию Ерванды Кочара установили мемориальную доску на доме, где мастер жил в 1899-1922 годах. На церемонии присутствовали официальные лица, директор музея Кочара и внучка художника Карини Кочар. Երվանդ Քոչարի պատկերացնեք հուշատախտակն ու թանգարան В доме музея до сих пор хранятся созданная им статуя Шата Руставели и переписка с Владой Гудяшвили, Эленей Ахвледиани, Давидом Какабадзе и другими. Проект реализован при поддержке мэрии Тбилиси по запросу посольства Армении в Грузии. В Тбилиси Ես Ստեփանյան Գևորգսն եմ, 13 տարեկան Հադրութի շրջանի Տող գյուղից, իմ պապերը Արցախից են, մաման, ես եւ մյուս քույրիկներս տեղափոխվանք Երևան, իսկ պապաս մնացել է Հադրութում եւ եկալ եմ նորություններ սկացալ պապու մասին, ինչ էլ կռվին վախտը պապունն հետ, Փարքաստով էր պապուն վեշվենիլար չի ու պապան ետ է եկալ, պապաս մնացել է 2020-ից 23 թվականների պատերազմի բլոկադի ժամանակ եւ
23 թվականին եկալա։ Ես հիշողություններ ունիմ շատ իմ գյուղից եւ շատ հիշում իմ հեծանիվս, իմ հինգերներից, որոնցից մի քանիսը ստեղ են։ Կարոտում մեր տոնը, բնությունը, մրգերը, ամեն ինչ։ Իմ ամենամեծ երազանքը այն է, որ ես ետ դառնամ իմ տոն Հեդրութ, տող գյուղ։ Այլ երազանքներից բոլորը կճին, բայց ամենամեծ երազանքը այն է, որ ես քինիմ ետ իմ տոնս։ Ես հավատում եմ, որ ետ եմ դառնան։ Ուզում եմ տա ինի մի քանի տարի հետո, ուզում եմ ինի տարիներ հետո, բայց ես ետ եմ դառնան։ Սա իր ցանկությունը չի, սա իր պահանջն է։ Ես տենց եմ լսում։ Հա, բալես, դու պետք է հետ դառնաս։ Ու մենք պետքա դա ապահովենք քո համար։ Ինչքան էլ ծանր լինի, ինչքան էլ այսօր անհնարին թվա դա հնարավոր է։ Ու մենք հնարավոր է, թե հնարավոր չի, մենք դա պետք է ապահովենք։ Բայց ես ուզում եմ սա հիշեցնել։ Сталин в 1946 и до своей смерти в 1953 году предъявлял Турции территориальные претензии, чтобы они отдали нам вот эту вот часть Закавказья с городом Карс, как вы знаете, древняя столица армянского царства. Но там сложно, там в средневековье было это сам. И эти земли он хотел отдать армянской ССР. Ну, там Хрущев пришел к власти, сразу все это дело кончилось. А так Молотов на Потсдамской конференции говорил Идену, армяне, это очень, так скажем, я могу там точную цитату привести, но это долго сейчас искать, поэтому я так на это самое, очень деловой и активный народ. Ստեսանությունն մասին էր, որ 46 թվականի եւ մինչեւ 53 թվականը երկու անգամ Ստալինը ուզեցել է վերադարձնի հարսը, որովհետև 21 թվականին դա թուրքերի հետ պայմանավորվեցին, որպես բարեկամության խորհրդանիշ տվեցին 25 տարի ժամանակով թուրքերին, իսկ 46 թվականին այսօր այդ փաստի մասին հիշացրեց Միրզախանյանը, որ 46 թվականին զորքը սովետական հայ գեներալի գլխավորությամբ 40 թե 50 կիլոմետր մտել էր ներս։ Բայց ինչ որ պայմանավորվածության արդյունքում հետ եկավ։ Հետ վերեցին նորից ելման վիճակ։ Երկու անգամ այդ որոշումն եղել է, որ վերանայում են այդ պայմանագիրը ժամանակավոր կնքած, վերջ, անցել է ժամկետը։ Բայց երկու անգամ էլ ինչ-որ մի բան խանգարում է։ Երբ որ դու չես քո երկրի հարցերն ու ճակատագիրը որոշում, դու չես պայմանավորվում, այլ քո տեղ ուրիշներն են պայմանավորվում, մնում ասես նստես ու հուսաս, որ Ստալինը որ ասեց կանի, թե չէ։ Այս նույն Ստալինն է, որ Արցախն ու Ադրբեջանը նվիրել է Թուրքին։ Այս նույն Ստալինն է։ Այսինքն սա հայերի նկատմամբ սիրո դրսևորում չէր։ Սա ընդամենը Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորում հայկական հարցով։ Ես հիշեցնեմ ձեզ, որ ցանկացած ժամանակ, երբ որ սրվում էին սովետական, թուրքական կամ ռուսական, թուրքական հարաբերությունները, հայկական հարցը միշտ գալիս է առաջ։ Ու ինչպես ասում են, հայկական հարցը բոլոր երկրների միշտ խաղաքարտն է եղել։ Բոլոր երկրներն օգտվել են հայկական հարցից, բացի հենց այդ հայկական հարցի սեփականատիրոջից, բացի հայերից։ Իսկ որպեսզի դա այդ հարցը լուծվի, հայերը ոչ թե որոշել են, որ հայկական հարցից իրանք պետք է օգտվեն։ Չէ, ճիվաղա հայերը, այս ները հայերը որոշել են հայկական հարցը փակել։ Բոլոր ոչ մեկ չօգտվի, ոչ թե պետք է որ մենք օգտվենք, մեզանով անենք այդ հարցը, այլ պետք է փակենք։ Սա է ները հայերի նպատակը եւ ները հայերի բոլոր աջակիցների վերջնական արդյունքը սա է լինելու։ Իրանք հասկանում են ինչ են անում, թե չեն հասկանում։ Արդյունքում էական չի։
բացարձակապես իրական չի։ Եթե իրան կարողացան հասնել դրան, դա լինելու է այն ինչ որ երազել է ամբողջ կյանքը թուրքը։ Չկա հայկական հարց, չկա պրոբլեմ, չկա Հայաստան։ Այսօր համար այսքան։ Լավ մնացեք։